Ռուս խաղապահները չեն առարկում, որ մարդիկ բնակության համար գնան Բերձոր, բայց ասում են, որ վերադասից հրաման չունեն։ Բերձորի քաղաքապետ Արցախի Քաշաթաղի շրջանի Բերձոր քաղաքում վերաբնակեցման ծրագիր չի իրականացվում, բայց համայնքի ղեկավարն ասում է, որ քաղաքի բնակչության թիվը տարեսկզբի համեմատ ավելացել է։ Նախքան պատերազմը Բերձորն ուներ 2300 բնակիչ, այսօր նրանց քիչ մասն է վերադարձել քաղաք։ Բերձորի քաղաքապետ Նարեկ Ալեքսանյանը լրագիր ԵՄ-ի հետ զրույցում ասաց, որ անվտանգության նկատառումներով չի կարող ասել, թե որքան մարդ է այսօր ապրում քաղաքում։ Այս պահին բնակիչն ինքն է որոշում գալ և ապրել Բերձորում, թե ոչ, որոշում են իրենք, բայց կան մարդիկ, ովքեր գալիս են, որոշ ժամանակ հետո նորից գնում են, հետո որոշում են ավելի երկարաժամկետ գալ և մնալ։ Բոլորս տեղյակ ենք, որ միջանցքի բնակավայրերի հետ կապված հարցը դեռ հստակ չէ։ Եթե մենք վերցնենք նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, ուրիշ բան է ասում։ Փաստացի իրավիճակը մեկ ուրիշ բան է։ Եթե մենք վերցնենք ու կետ առ կետ կարդանք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, այնտեղ տրված է դեկտեմբերի 1-ին իրենց լեզվով ասած Լաչինի շրջանը հանձնել Ադրբեջանի վերահսկողությանը։ Հաջորդ կետով տալիս է, որ 5 կիլոմետր լայնքով միջանցք է թողնվում Արցախը Հայաստանին կապող, և այնպես է ստացվել, որ այդ լայնքի միջանցքի մեջ են ընկել 3 բնակավայր՝ Բերձորը, Աղավնոն և Սուսը, ասաց Ալեքսանյանը։ Անդրադառնալով հարցին, որ հարակից բնակավայրում Աղավնոյում վերաբնակեցման ծրագիր է իրականացվում, ինչն է խանգարում նույնը իրականացնել Բերձորում, Նարեկ Ալեքսանյանն ասաց. Դա հատուկ վերաբնակեցման ծրագիր չէ, ուղղակի մարդիկ վերադառնում են իրենց տները։ Աշխարհագրական դիրքով Բերձորը Քաշաթաղի շրջանի հարավնի հյուսիսը կապող քաղաք է, և ադրբեջանական զինված ուժերը շաբաթական 3 անգամ անցնում են անմիջապես քաղաքի կենտրոնական փողոցներով։ Աղավնոյի դեպքում նման խնդիր չկա, որովհետև ճանապարհը շրջանցում է Աղավնոն։ Նարեկ Ալեքսանյանը հավելեց, որ տեղաշարժի ժամանակ ադրբեջանական զինծառայողները չեն իջնում տրանսպորտից, բայց միևնույն է, բնակիչների համար անվտանգության հարցեր կարող են առաջանալ։ Բերձորի բնակիչները պարբերաբար դժգոհում են, որ ցանկանում են վերադառնալ իրենց տներ, բայց խոչընդոտներ են ստեղծվում։ Նարեկ Ալեքսանյանն ի պատասխան ասում է, որևէ մեկի գալու դեպքում խոչընդոտ չի եղել, բայց մարդու համար ազատ տեղաշարժի բացակայությունը կարող է լինել խոչընդոտ։ Իսկ մենք բոլորս պարզ հասկանում ենք, որ թեկուզ այս Շարասյան տեղափոխման օրերին որոշակի ձևով սահմանափակվում է մեր ազատ տեղաշարժը։ Ալեքսանյանը նշեց, որ տեղի ռուս խաղաղապահներ ճիշտ է չեն առարկում, որ մարդիկ բնակության համար գնան Բերձոր, բայց միաժամանակ ասում են, որ վերադասից հրաման չունեն։ Ես ոնց հասկանում եմ, կոնկրետ իրենց վերադասից չունեն հրաման, բայց այս ընթացքում բնակչության մասով աճ է գրանցվել և որևէ խնդիր չի առաջացել։ Այսինքն դա եղել է երկու կողմի համաձայնությամբ, եթե վերցնենք նոյեմբերի 9-ից մինչև այսօր, այս տարածքը չի հայաթափվել, ընդհակառակը բնակչության թիվը ավելացել է, հավելեց նա։ Ինչ վերաբերվում է Արցախի կառավարության դիրքորոշմանն այդ հարցում, Նարեկ Ալեքսանյանն ասաց, որ չկա հարցի հստակ լուծում։ Իսկ քանի որ չկա հարցի հստակ լուծում, եկեք բոլորս էլ հասկանանք, որ նման ռիսկի չի գնա նաև իշխանությունը, հաշվի առնելով, որ նաև այդ տարածքում չպետք է լինեն հայկական զինված ուժեր։ Իմ պատկերացմամբ որևէ իշխանություն կամ իշխանության մեջ գտնվող կառույց այս պահին չի փորձի ինչ-որ բան անել վերաբնակեցման հետ կապված, հաշվի առնելով տարածքի ոչ հստակ արկավիճակը, հաշվի առնելով այն, որ տարածքում մենք չունենք մեր զինված ուժերը։ Իսկ հույսներս դնել մեկ ուրիշի զինված ուժերի վրա դա այդքան էլ ռեալ չէ։ Ըստ համաձայնագրի այդ տարածքը միջանցքը հանձնված է ռուս խաղապահների վերահսկողության տակ։ Երևի թե դա եղել է հստակ մոտեցում, որ տարածքում լինեն միայն ռուսական զինված ուժեր, նշեց նա։ Բերձորում այսօր պաշտոնապես չի գործում համայնքապետարանը, աշխատակազմի մի մասը Հայաստանում են, չի գործում նաև դպրոցը։ Համայնքապետի խոսքով, եթե համապատասխան թվով աշակերտներ լինեն, դպրոցը կվերագործարկվի։ Կա նաև տարբերակ երեխաներին հարևան Աղավնոյիդ գործող դպրոց տանելու։ Երբ բնակիչները զանգում են ինձ վերադարձի համար, ես ներկայացնում եմ իրավիճակը, տեղի վատ և լավ կողմերը, բայց վերջնական որոշումը բնակիչն է կայացնում։ Դա թող չդառնա պատասխանատվությունից խուսափել, բայց եթե ես ինձ վրա պատասխանատվություն վերցնեմ և բնակչությանը պաշտոնապես հորդորեմ հետ վերադառնալ, Աստված չանի, որևէ մեկին ինչ-որ բան պատահի, ես ինչ եմ անելու։ Բայց ով իրականում ցանկանում է վերադառնալ, վերադառնում է։ Ես նրանց ասում եմ, տեղում առավելությունները ավելի շատ են, քան բացասական կողմերը։ Այս պահին ադրբեջանական լրատվամիջոցներով քննարկվում է ինչ-որ ճանապարհի շինարարության հարց, որ դրանից հետո իրենց ձորքերը գուցե չեն մտնի Բերձոր։ Երևի դրանից հետո ավելի լավ պայման կստեղծվի մեզ համար, հավելեց նա, Նյութի աղբյուրը լրագիր է ԵՄ։
Ինչպես եւ ինչու էին ահաբեկիչները հայտնվել Արցախում, Ադրբեջանը Թուրքիայի հանցակցությամբ գրոհայիններ է ուղարկում Լեռնային Ղարաբաղի օկուպացված հատված։ Նյուզ.am-ի թղթակցի հետ զրույցում ասել է Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Դա նրա կարծիքով մի քանի նպատակ է հետապնդում։ Թուրքիան ցանկանում է փրկել իր զինյալների ողնաշարը, որն օգտագործում է տարբեր տարածաշրջաններում, հիմնականում մերձավոր արևելքում։ Լեռնային Ղարաբաղի օկուպացված տարածքներում գրոհայինների տեղակայումը լուրջ խնդիրներ կստեղծի Ռուսաստանի, Իրանի, ընդհանրապես տարածաշրջանային անվտանգության համար և մի տեսակ վերահսկողություն է բուն Ադրբեջանի վրա։ Այս շրջաններում արդեն կան բազմաթիվ միջազգային ահաբեկչական խմբավորումներ, որոնք իրականում չեն վերահսկվում Բաքվի կողմից, բայց վերահսկվում են Թուրքիայի կողմից։ Այսպիսով Թուրքիան ամրապնդում է իր դիրքերը Ադրբեջանում։ Թուրքիան ուժային լծակներ է օգտագործում, որպեսզի եղբայրը չվերանայի իր եղբայրական հարաբերությունները Անկարայի առաջադրանքի հարցում։ Մենք տեսնում ենք խորապես մտածված աշխարհքաղաքական գիծ, որտեղ ակտիվորեն օգտագործվում են արմատական ահաբեկչական ուժեր, ասել է Դավիթ Բաբայանը։ Ահաբեկչական կազմակերպություններն անկասկած լուրջ ռեսուրս են շատ պետությունների համար, որոնք օգտագործում են նրանց տարբեր տարածաշրջաններում, այդ թվում նաև համատեղ։ Հիշվում է 2020 թվականի Արցախի պատերազմի ժամանակ Թուրքիայի կողմից ահաբեկիչների ներգրավումը որը տեղեկատվական մեծ աղմուկ առաջացրեց ռուսական ու հայկական ԶԼՄ-ներում։ Ռուսաստանի, Իրանին տարածաշրջանին սպառնացող վտանգների, նույնիսկ ահաբեկչական կոալիցիայի հնարավորության մասին խոսակցությունները տեղի էին ունենում նաև այն ժամանակ։ Նիկոլ Փաշինյանը 2020 թվականի հոկտեմբերին Ռուսաստանի Դաշնությանը կոչ էր անում հակաահաբեկչական գործողություն սկսել Արցախում, քանի որ ահաբեկիչները մոտեցել են Ռուսաստանի սահմանին։ Արցախում ահաբեկիչների հարցով տեղի էր ունեցել Պուտին-Էրդողան հեռախոսազրույց։ Ռուսաստանի հակահետախուզության ղեկավար Սերգեյ Նարիշկինը, որի ընտանեական շռայլ ծախսերը ըստ ռուսական ԶԼՄ-ների հոգում է ադրբեջանցի մոսկվայաբնակ գործարար Գոդ Նիսանովը, հայտարարել էր, թե հարյուրավոր հազարավոր ահաբեկիչներ մեկնում են Լեռնային Ղարաբաղ և Անդրկովկասը կարող է դառնալ պլացդարմ ահաբեկիչների համար։ Իր հերթին նման մեկնաբանություն էր տվել նաև Ռուսաստանի Դաշնության ԱԳ-նախարար Սերգեյ Լավրովը։ Եվ ի պատասխան Բաքվի դժգոհության Ռուսաստանի Դաշնության ԱԳ-ն հավաստել էր, որ Լավրովի հայտարարության մեջ կշտամբանքի որևէ երկրի հասցեի չկա։ Ավելի ուշ Լավրովը հայտարարել էր, որ ահաբեկիչներն այլևս որևէ վտանգ չեն ներկայացնում։ Ինչպես եւ ինչու են 2020 թվականին ահաբեկիչները հայտնվել Արցախում, ինչ դեր են խաղացել եւ ինչու նրանք դարձան անվտանգ, հարցեր, որոնց պատասխանները դեռ տրված չեն։ Նյութի աղբյուր armlivemedia.ru։ Կայքը նաև գրում է ուշագրավ. Արման Սարգսյանը նոր պաշտոն ստացավ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը նշանակվել է Ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչ։ Հիմք ընդունելով Ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի 66-րդ հոդվածի 2-րդ մասը, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանին նշանակել Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովում պետական սահմանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը քննարկելիս Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչ, ասված է վարչապետի որոշման մեջ։ Երևան Times.com-ը գրում է, Թուրքագետը չի հավատում Թուրքիայի նախագահի խոսքերին, թե պատրաստ է աշխատել Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ։ Թուրքագետ Հակոբ Չաքրյանը չի հավատում Թուրքիայի նախագահի այն խոսքերին, թե Անկարան պատրաստ է աշխատել Հայաստանի հետ հարաբերությունները աստիճանաբար կարգավորելու ուղղությամբ։ Արմեն Պրեսի հետ զրույցում Թուրքագետը կարծիք հայտնեց, որ Թուրքիան առաջվա պես շարունակում է իր թշնամական և նախապայմանների վրա հիմնված քաղաքականությունը Հայաստանի հանդեպ, և այդ հարցում ըստ էության ոչինչ չի փոխվել։ Հետևաբար այս իրավիճակում կարծել, որ Անկարան գործնական քայլեր կանի Երևանի հետ հարաբերությունների կարգավորման և դիվանագիտական հարաբերությունների հաստատման ուղղությամբ Չաքրյանի կարծիքով ֆանտաստիկայի ոլորտից է։ 1991 թվականից ի վեր Թուրքիան Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու համար 3 նախապայման է առաջադրել, որոնք անհնարին են միջազգային պրակտիկայում։ Դրանցից մեկը չհիշատակել 1915 թվականի մասին, երկրորդը ստիպել Սփյուռքահայությանը, որ դադարեցնեն Թուրքիայի դեմ ուղված իրենց գործունեությունը, այսինքն հայոց
ցեղասպանության միջազգային ճանաչման ջանքերը եւ երրորդը ստիպել Արցախահայությանը, որ ընդունի Ադրբեջանի գերիշխանությունը։ 1991 թվականից ի վեր բազմաթիվ կառավարություններ են փոխվել, նախապայմանները մնացել են նույնը։ Պարզապես ձևակերպումներն են փոխվել, այսինքն մտածել, որ Էրդողանը Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ կհաստատի, իրատեսական չէ, ասաց Հակոբ Չաքրյանը։ Թուրքագետի կարծիքով Թուրքիան իրական ցանկություն չունի դիվանագիտական հարաբերություններ հաստատելու Հայաստանի հետ պանթյուրքիստական իր վաղեմի երազանքի պատճառով, որն է մեղրիով կապվել Ադրբեջանի հետ։ Քանի դեռ այդ առաջադրանքը չի իրականացել, Թուրքիան Հայաստանի հետ հարաբերություններ չի հաստատի, կարծում է Չաքրյանը։ Մասնագետի խոսքով ըստ էության ոչինչ չի փոխվել Հայաստանի հանդեպ Թուրքիայի թշնամական քաղաքականության մեջ, որը նախորդ տարի ամենավառ կերպով դրսևորվեց Արցախի դեմ սկսած պատերազմում Ադրբեջանին ցուցաբերված ռազմական ու քաղաքական անվերապահ աջակցությամբ։ Թուրքիան առաջվա պես շարունակում է խրախուսել Ադրբեջանին, ժամանակին, երբ Դավութողլուն արտգործնախարար էր քաղաքական կուրս էր վերցրել բոլոր հարևանների հետ առկա հակասությունները զրոյականի հասցնելու մասին, բայց այսօր Թուրքիան չունի մի հարևան թերևս բացառությամբ Վրաստանի, որի հետ չունենա խնդիրներ, այսինքն զրո խնդիր հարևանների հետ քաղաքականությունը վերածվել է զրո հարևան առանց խնդիրների։ Ինչ է կարծում այս պայմաններում Հայաստանի հետ ինչպես պետք է վարվի, երբ նույնիսկ Ղարաբաղյան երկրների հետ չի կարողանում նորմալ հարաբերություններ պահպանել։ Հետևաբար Էրդողանի ասացներին հավատալը ավելի քան ֆանտաստիկա կլինի, ասաց Հակոբ Չաքրյանը։ Օգոստոսի 18-ին հրապարակվեց Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-2026 թվականների ծրագիրը, որի արտաքին քաղաքականություն բաժնում կա ենթակետ նաև հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Ծրագրից պարզ է դառնում, որ այս հարցում Հայաստանի կառավարությունը մնում է իր նույն դիրքորոշմանը։ Հայաստանը պատրաստ է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը առանց նախապայմանների։ Օգոստոսի 26-ին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը Թուրքիայում հավատարմագրած օտարերկրյա դեսպանների հետ հանդիպման ժամանակ ասել էր, թե Արցախյան վերջին պատերազմից հետո տարածաշրջանում խաղաղության եւ կայունության հաստատման ուղղությամբ առաջընթացի նոր հնարավորություններ են ստեղծվել, եւ եթե Հայաստանը դրականորեն արձագանքի այդ հնարավորություններին, Թուրքիան էլ կանի անհրաժեշտ քայլեր։ Օգոստոսի 27-ի կառավարության նիստի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ տարածաշրջանային խաղաղության տեսանկյունից որոշակի դրական հրապարակային ազդակներ կան Թուրքիայի կողմից։ Մենք այդ ազդակները կգնահատենք եւ դրական ազդակներին դրական ազդակով կպատասխանենք, ասել էր Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Օգոստոսի 29-ին լրագրողներից մեկը հետաքրքրվել է, ինչպես է Անկարան արձագանքում Հայաստանի վարչապետի հայտարարությանը, ինչին ի պատասխան Էրդողանն ասել է, որ Թուրքիան պատրաստ է աշխատել Հայաստանի հետ հարաբերությունները աստիճանաբար կարգավորելու ուղղությամբ, տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության ճանաչման հիման վրա։ Միաժամանակ Էրդողանը ակնարկել է, թե անցյալի պատմությունը չպետք է թշնամանքի աղբյուր լինի։ Միակողմանի մեղադրանքների փոխարեն պետք է գերակշռեն հեռանկարային իրատեսական մոտեցումները։ Մենք կարող ենք աշխատել աստիճանաբար կարգավորել մեր հարաբերությունները Հայաստանի կառավարության հետ, որը հայտարարել է, որ պատրաստ է շարժվել այս ուղությամբ։ Այժմ մենք պետք է խաղաղությունն ու կայունությունը դարձնենք մշտական եւ պայմանները ապահովենք տնտեսական զարգացման եւ տարածաշրջանային համագործակցության համար։ Եթե նույնիսկ կան տարաձայնություններ, հարևանների հետ հարաբերությունները պետք է զարգացնել տարածքային ամբողջականությունը եւ սուվերենությունը հարգելու հիման վրա, ասել է Էրդողանը։